պետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձը այս 8 տարվա մեջ բացի վատ բաներից Հայաստանի Հանրապետության համար ոչ մի լավ բան չի արել։ Ես կուզեմ տեսնեմ կառավարության ներկայացուցիչներից մեկը, որ իջնի ներքև ու ցույց տա գեթ մեկ կետ, ավել բան չեմ ասում, որ իրենք կատարել են իրենց նախընտրական ծրագրերից։ Ավելին, նրանք արել են այն, ինչ չեն արել։ Նրանք արել են այն, ինչ մեր թշնամիներին չի հաջողվել հազարամյակներով։ Նրանք նսեմացրել են հայի պատիվն ու արժանապատվությունը։ Ու այդ պատիվն ու արժանապատվությունը մենք վերականգնելու ենք ուժեղ Հայաստանում, որի սկիզբը դրվելու է հունիսի 8-ից։ Ազատություն Սամվել Կարապետյանին, ազատություն սրբազան հայրերին, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Ազատ։